ապրիլի 7-ն է։ Մասիս Երևան ավտոճանապարհի ժողովրդին հայտնի դեպի Նուբարաշեն, Մասիսից դեպի Նուբարաշեն տանող ճանապարհահատվածում Մասիսի վարչական տարածքում բախվել են 5 տրանսպորտային միջոց։ Ֆորդը, ըստ նախնական տեղեկությունների, Ֆորդը բախվել է 4 տրանսպորտային միջոցի, ինչի հետևանքով էլ այս գազելը կողաշրջվել է, մնացած ավտոմեքենաներից երկուսը հայտնվել են ճանապարհի մեջտեղում, Volkswagen-ու 07-ը, Mercedes-ն էլ վթարի վայրից մի քանի մետր այն կողմ է։ Վթարի հետևանքով 3 հոգի, որոնց առաջին օգնության են հասել քաղաքացիները, եւ ըստ քաղաքացիների հայտնածի օպերատիվորեն ժամանած ներքին գործերի նախարարության, փրկարար ծառայության, Մասիսի հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարներն ու պարեկային ծառայության Արարատի մարզի գումարտակի պարեկները, գումարտակի ծառայության ավագ տեսուչներ Սահակ Թադևոսյանի, Արթուր Կոցինյանի գլխավորությամբ եւ Մասիսի շտապ օգնության բժիշկները, քաղաքացիները նշում են, որ բժիշկները վիրավորներին մինչև հիվանդանոց տեղափոխել է, տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել, հրշեջ փրկարարները հոսանքազրկել են ավտոմեքենաները, փակել գազաբալոնները, այս պահին պարեկները սահմանազատել են տարածքը, վթարի մասին ոստիկանության Մասիսի բաժնից տեղեկությունը փոխանցել են Հայաստանի քննչական կոմիտեի Արարատի մարզային քննչական վարչության Մասիսի քննչական բաժին, որտեղից իմ տեղեկություններով արդեն հերթապահ քննիչը մեկնել է հիվանդանոց, ով այնուհետև կժամանի դեպքի վայր։ Կոցինյանին ուղարկեցին հիվանդանոց թափությունները, չէ՞, պարզելու։ Հա։ Թադևոսյանի հանձնարարականով Կոցինյանը մեկնեց Էրեբունի բժշկական կենտրոն, որպեսզի երևի սթափությունները պարզեն վիրավորների, որտեղ չգիտեմ, վիրավորները վարորդներն են, ուղևորներն են,